Բնապահպանությունն այլևս ապագային վերաբերող հարց չէ։ Այն մեր ներկան է, մեր համատեղ օրակարգը։ Օրերս Հայաստանում առաջին անգամ կայացավ բնապահպանական թեմայով եւ հետաքրքիր ձևաչափով մրցանակաբաշխություն։ Միջոցառման գլխավոր շարժիչ ուժը Էկովիլ ընկերությունն էր, որի համար կանաչ մտածողությունը բիզնեսի հիմքն է։ Առաջին անգամ որոշեցինք նման մրցանակաբաշխություն իրականացնել եւ մեր շնորհակալության խոսքը հայտնել բոլոր այն ընկերություններին, ովքեր իրենց ներդրումն ու լուման ունեցել էկոլոգիայի պահպանման համար։ Այսօր ներկայացում է եւ պրեզենտացիան մեր նոր պրոդուկտի, որը Արեգա կուտակիչներն էին, եւ սա կօգնի, որպեսզի վերականգնվող էներգետիկան եւ մասնավորապես արևային էներգետիկան էլ ավելի զարգանա մեր երկրում եւ ծառացած խնդիրները եւ խոչընդոտները լուծենք նաեւ տեխնոլոգիական նորարարությունների միջոցով։ Հրավիրում եմ այստեղ Մեծ ասոցիացիայի հաղորդավարուհի Սուսաննային, համեցեք Սուսաննա, եւ իհարկե Էկովիլ ընկերության տնօրեն եւ համահիմնադիր Վարդան Հովսեփյանին։ Բարի երեկո, սիրելի ներկաներ։ Ուրախ եմ, որ առիթ է ընձեռվել այսպիսի նման միջոցառման շրջանակներում հանդիպելու։ Ինչպես արդեն նշվեց, Մեդիա ասոցիացիա ընկերությունը շնորհակալություն է հայտնում ձեզ, ձեր կատարած մեծ աշխատանքի համար, շնորհակալություն մեր կանաչ ապագայի մասին մտածելու համար եւ ի վերջո մեր հետ համագործակցության համար, շատ արդյունավետ համագործակցության համար։ Մեդիա ասոցիացիա ընկերության գլխավոր տնօրեն Անուշ Զոհրաբյանն անդրադառնալով մրցանակաբաշխությանը ընդգծում է. Այս մրցանակաբաշխությունը կարևոր հարթակ է ցույց տալու համար, որ բիզնեսը, մեդիան եւ հասարակությունը կարող են միասին ձևավորել մեր վաղվա կանաչ ապագան։ Մեդիա ասոցիացիան պատվոգիր հանձնեց Էկովիլ ընկերությանը ի նշան երախտագիտության, որ վերջինս պայքարում է սերունդների կանաչ, էկոլոգիապես մաքուր ապագայի համար։ Նշենք, որ այսօր այս մրցանակաբաշխությանը մասնակցում է նաև մեր գլխավոր գործընկերը UTS-ը իր Grohe բրենդով, որը ջանք ու եռանդ չի խնայում, որպեսզի ստեղծի այնպիսի տեխնոլոգիաներ, որոնք օրինակ ջրախնայող են, ինչպես նաև խրախուսում է այլ կազմակերպությունների, այլ ընկերությունների, որոնց կարգախոսը էկոն է։ United Technical Service-ը մրցանակ շնորհեց Այգի բիզնես կենտրոնին։ Այս մրցանակը տվյալ բիզնես կենտրոնին վկայում է մեկ շատ պարզ ճշմարտություն, որ անկախ ոլորտից ցանկացած սուբյեկտ, մեր տնտեսության ցանկացած մասնակից կարող է իր ներդրումը ունենալ բնապահպանությանը եւ մտածել ինչպես իր գործունեությունում տնտեսել ռեսուրսները կամ օգտագործել վերականգնվող էներգետիկա, որը իր բնականաբար ազդեցություն ունի նաև բնության պահպանմանը։ Մի շարք բնապահպանական լուծումներ ենք իրականացրել այգիում։ Թվում էր սկզբից, որ դա շատ դժվար հասանելի ինչ-որ բաներ են, մեր համար չի, բայց United Technical Service-ի հմուտ մասնագետների օգնությամբ մենք կարողացանք ընտրել համապատասխան սարքավորումներ եւ այդ լուծումները ներդրեցինք։ Միջոցառման մեդիա գործընկերը «Տուն-տեղ» հեռուստանախագիծն էր։ Այս տարի ավելի ակցենտավորված մենք շեշտը դրեցինք էկո խնդիրների վրա, քանի որ տարին լի էր էկոլոգիական պրոբլեմներով եւ տարին ամփոփում ենք շնորհակալագրեր հանձնելով լավագույն այն ընկերություններին, ովքեր մեծ ներդրում են ունեցել Հայաստանի Հանրապետության բնության պահպանման այսքան կարևոր գործում։ Հուսամ, որ իսկապես սա լավագույն ավանդույթ կդառնա եւ յուրաքանչյուր տարի մենք կամփոփենք տարին նման հետաքրքիր, բարի եւ էկո միջոցառումով։